Պարոն Փաշինյան, բարև ձեզ։ Քանի որ ես հասկանում եմ, որ դուք Գիտեմ, որ կենդանիները ապրելու իրա։ Живой շուն եմ բերել այստեղ կլիպսով և կրծքերը լիքը կար, իրանց ձագերով։ Ես ձեզ շատ հարգում եմ, ես մի անգամ չեմ ասել, որ ընտրելու եմ ձեզ։ Ուզում եմ, որ դուք իմանաք ձեր համայնքի ղեկավարների կոռուպցիայի մասին։ Էս ամեն շունը 25 հազար դրամ ա։ Այ հեսա, խնդրում եմ նկարել։ Հենա շունը։ Եվ պարոն Փաշինյանը տեղյակ չի, ես համոզված եմ։ Եվ ազգային ժողովը օրենք ա ընդունել, որտեղ կետ կա, որ վերահսկողությունը նորից լինելու է համայնքների վրա։ Այսինքն կոռուպցիայի ռիսկով օրենք ա ընդունել։ Տիկինը նկատի ունի, որ սերջացնելու համար տրամադրված գումարները ճիշտ չեն օգտագործվում և շները շարունակում են Համեցեք, նկարահանեք։ Պարոն Փաշինյան, ձեզ էլ կխնդրեմ։ Շատ լավ, շատ լավ։ Ես հանձնարարել եմ, մենք Կապանում էլ ենք, չէ, հանդիպել։ Չէ, ինքը գալիս է միշտ, որտեղ ես եմ։ Մենք շատ լավ նամակներ ա գրում։ Ես իր այդ մշտական կապի մեջ եմ, այնց որ մենք Կապանում ենք, ես հանձնարարել եմ։ Դուք ինձ բազմաթիվ ասել եք, որ հանձնարարել եք։ Առ այսօր որևէ մեկը իմ հետ չի կապտվել և շները շարունակում Չէ, չէ, հանգիստ, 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 հանգիստ։ Մի հատ կարանք այդ շանը, մի հատ կարանք այդ շանը վերցնենք, որ չգնա ոչ մի տեղ, որ ստուգենք։ Խնդրեմ, ես ասում։ Ձեզ հետ է, ենթարկվում է ձեզ շունը։ Ինքը դրսի անտուն շուն է, որոնց մենք կերակրում ենք և կերակրելու Ձեզ ենթարկվում է։ Հայտնաբերում ենք, Ձեզ ենթարկվում է շունը։ Կխնդրեմ այդ շանը փոխանցեք մեր վերահսկողական մարմիններին, ոստիկանությանը տվեք շանը, ես հենց այդ շան օրինակով այդ համարով կգնամ։ Մի հատ կարանք կազմակերպել։ Գիտեք, ցավալին Շունը պետք է վերցնել։ Ձեր Շունը պետք է վերցնել։ Ցավալին նա է, որ նոր Եվ տեսչական մարմնին պետք է փոխան։ Լավ, շունը վերցրեք մեր մոտ լինի, հետո ես կասեմ։ Որտեղ հստակ գրված է, որ վերահսկողությունը ստերջացման իրականացնելու են համայնքները։ Արդեն 150-րդ շունն է։ Ես նկարահանում եմ, որ համայնքները հավասարաչափ տենդեր շահած կազմակերպությունների հետ փողերը լվանում են։ Շների ականջին Հիմա օգնեք։ 300 դրամանոց կլիպս, 24700 դրամը գրպանում են։ Խնդրեմ, պարզ օրինակ։ Հիմա օգնեք, օգնեք այդ շանը վերցնենք, մենք կստուգենք։ Շնորհակալություն, որ լսեցիք։ Շատ լավ։